Վարչության հիմունքների եւ վարչական վարույթի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 63-րդ հոդվածի առաջին մասի համաձայն անվանվել օրենսգրքի 47-ից 49-րդ հոդվածների պահանջներ կենտրոնական տրական հանձնաժողովի դիմումով հարուցած վարչական վարույթով առկա փաստերի ուսումնասիրությամբ հիմնավորված է համարում թիվ 24 ընտրական ընտրական հանձնաժողովի եզրահանգումները վարչական վարույթի հարուցում մերժելու մասով եւ գտնում է որ ենթակա է մերժման դիմում բողոքով ներկայացված պահանջը անվավեր ճանաչել թիվ 24 ընտրական հանձնաժողովի 12/06/2026 թվականի թիվ 13 որոշումը, ինչպես նաև դիմումով ներկայացված պահանջները ձեռնարկել միջոցներ վերոգրյալ խախտումների կապակցությամբ արդյունավետ քննության եւ օրենսդրությամբ սահմանված միջոցների ձեռնարկման ուղղությամբ եւ քննարկել եւ գնահատել հիշյալ խախտումների ազդեցություն նշված տեղամասերում քվեարկության արդյունքների վրա քանզի դիմումով արտարծող հանգամանքները ուսումնասիրության առարկային հանդիս եւ պարզել, որ գրանցամասյանում առկա չէ որևէ գրառում քվեարկության նախորդ օրը եւ քվեարկության օրը նախապատրաստման քվեարկության եւ արդյունքների ամփոփման ընթացքում կատարված ընտրական օրենսգրքով նախատեսված կարգի խախտման մասին ուսումնասիրելով թիվ 24 կոտրակ 34 տեղամասային ընտրական հանձնաժողովի գրանցամասյանը կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձանագրում է որ թիվ 24 կոտրակ 34 տեղամասային ընտրական հանձնաժողովի գրանցամասյանում քվեարկության նախորդ օրը եւ քվեարկության օրը նախապատրաստման քվեարկության եւ արդյունքների ամփոփման ընթացքում կատարված ընտրական օրենսգրքով նախատեսված կարգի խախտման վերաբերյալ գրառումներ առկա չեն թեև գրանցամասյանում կատարված վստահված անձնասիրությունների գրանցումներից պարզ է դառնում որ քվեարկության օրը 07/07/2026 թվականի ժամը 06:50-ից մինչև քվեարկության արդյունքների ամփոփման ավարտը ընտրական տեղամասում քվեարկության արդյունքների արձանագրությունը կազմվել է 22:03-ին ժամը 22:10 տվյալ ընտրական տեղամասում ներկա եղել տարբեր քաղաքական ուժերի վստահված անձինք Դիմում բողոքով ներկայացված պահանջը խախտումների կատարած անձանց եւ դրանք արձանագրելու եւ վերացնելու պատասխանատու անձանց օրենքով սահմանված պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ հիմքերի առկայության դեպքում այդ թվում իրավական բնույթի խախտումների վերահասագրել ըստ ենթակայության նույնպես ենթակա է մերժման, քանի որ նշված պահանջը որևէ կերպ չի առնչվում դիմատու իրավունքներին, ինչով պայմանավորված վերջիններս իրավասույց չի հանդես գալ նման պահանջով։ Նշված հարցադրման վերաբերյալ դիրքորոշում է արտահայտել ՀՀ վարչական դատարանը D0929 կոտորակ 05 կոտորակ 15 վարչական գործի շրջանակներում կայացած որոշումը։ Չակերտը բացած դատարանը վերևում արդեն անդրադարձել դիտորդների իրավունքներին, որոնք չեն ներառում նաև հանրային իրավախախտում թույլ տված անձանց պատասխանատվության հարցով իրավասու մարմիններին դիմելու իրավունքը, ինչպես նշվեց վերը, դիտորդները ընդամենը ներկայացնում են իրենց դիտարկումները ընտրախախտումների վերաբերյալ, իսկ դրանց հետագա գնահատումն ու ընթացքը դուրս է նրանց վերահսկողության շրջանակներից, ըստ այդմ դատարանը արձանագրում է, որ դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունը չի կարող պահանջել իրավասու ընտրական հանձնաժողովի համապատասխան գործողություններ կապված վարչական կամ քրեական իրավախախտում կատարած անձանց պատասխանատվության ենթարկվելու հարցի լուծման հետ 27/04/2015 թվական Հիմք ընդունելով վերագրյալ եւ ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 47-ից 49-րդ հոդվածներով Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում է Կետ 1 ականատես համատեղ դիտորդական առաքելության անունից Transparency International հակակոռուպցիոն կենտրոն հասարակական կազմակերպության եւ իրավունքի զարգացման եւ պաշտպանության հիմնադրամի կողմից 2026 թվականի հունիսի 15-ի դիմում բողոքը մերժել թիվ 24 ընտրական ընտրական հանձնաժողովի 2026 թվականի հունիսի 12-ի թիվ 13-ա որոշումը թողնել անփոփոխ։ Սյուն որոշումը ուժի մեջ է մտնում նիստում հրապարակելու պահից, սյուն որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան օրացության 3 օրվա ընթացքում։ Հարգելի գործընկերներ, ես նախագիծը ներկայացրեցի, նախագիծի վերաբերյալ հարցեր, դիտողություններ, ելքներ չկան։ Այդ դեպքում որոշման նախագիծը, որը ներկայացում եմ քվեարկության օգնին կողմ որոշման հաստատմանը կողմ 7 որոշումը հաստատված է
Եվ հաջորդ հարցով զեկուցողը Տիկին Գրիգորյանն է, Տիկին Գրիգորյան համեցեք։ Հաջորդին ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, հարգելի հանձնաժողով, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրություններին մասնակցած Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված ինքնաբացարկ ներկայացրած պատգամավորի տեխնացուների գրանցումն ուժը կորցրած ճանաչելու մասին որոշման նախագիծը։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 100-րդ հոդվածի 6-րդ եւ 7-րդ մասերով եւ հիմք ընդունելով 2026 թվականի հունիսի 7-ին կայացած Ազգային ժողովի հերթական ընտրություններին մասնակցած Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի տեխնացուների կողմից կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացրած ինքնաբացարկի մասին դիմումները Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում է ուժը կորցրած ճանաչել Ուժեղ Հայաստան դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված պատգամավորի տեխնացուներ Դավիթ Յուրիկի Դավթյանի 40-րդ հերթական համար, Իսկուհի Աշոտի Արշակյանի 45-րդ հերթական համար, Վահան Հարությունի Հովհաննիսյանի 64-րդ հերթական համար, Գոր Վարդանի Ղազարյանի 70-րդ հերթական համար, Հասմիկ Գեղամի Ամիրզադյանի 93-րդ հերթական համար, Էդգար Համլետի Սարգսյանի 94-րդ հերթական համար, Արման Սերգոյի Ավետիսյանի 95-րդ հերթական համար, Ռուզաննա Ռաֆայելի Կուրազյանի 96-րդ հերթական համար, Ավակ Զեբեթի Վարդանյանի 97-րդ հերթական համար, Լևոն Լիպարիտի Վարշամյանի 98-րդ հերթական համար, Անի Սաշայի Մելոյանի 99-րդ հերթական համար, Արման Վարդանի Պողոսյանի 101-րդ հերթական համար, Աննա Հակոբի Պարսյանի 102-րդ հերթական համար, Հովսեփ Անդրանիկի Սարգսյանի 103-րդ հերթական համար, Ռուբեն Անդրանիկի Վելիցյանի 104-րդ հերթական համար, Մարգարիտա Մխիթարի Մելքոնյանի 105-րդ հերթական համար, Կարեն Կարլենի Դավթյանի 106-րդ հերթական համար, Արման Հակոբի Միքայելյանի 107-րդ հերթական համար, Աննա Համլետի Վարդանյանի 108-րդ հերթական համար, Նորայր Գարունի Մովսիսյանի 109-րդ հերթական համար, Արամ Գագիկի Պետրոսյանի 110-րդ հերթական համար, Գրետա Հունանի Գրիգորյանի 111-րդ հերթական համար, Հովիկ Արամայիսի Մուրադյանի 112-րդ հերթական համար, Նայրուհի Ռոբերտի Հարությունյանի 114-րդ հերթական համար, Արմեն Գեորգիի Պողոսյանի 115-րդ հերթական համար, Արթուր Արսենի Արսենյանի 116-րդ հերթական համար, Լուսինե Թաթուլի Պողոսյանի 117-րդ հերթական համար, Էդգար Մավելի Շահինյանի 118-րդ հերթական համար, Նարեկ Ազատի Լաչինյանի 119-րդ հերթական համար, Քրիստինա Ստեփանի Խալաչյանի 120-րդ հերթական համար, Արսեն Վաղինակի Գևորգյանի 122-րդ հերթական համար, Մարիամ Արմենակի Կարապետյանի 123-րդ հերթական համար, Դավիթ Ռոբերտի Գրիգորյանի 124-րդ հերթական համար, Գոր Հակոբի Գալստյանի 125-րդ հերթական համար, Վարդիթեր Ժորայի Շահազիզյանի 126-րդ հերթական համար, Պետրոս Կամոյի Սահակյանի 127-րդ հերթական համար, Արմեն Միասնիկի Ղազարյանի 128-րդ հերթական համար, Անի Անդրանիկի Ազոյանի 129-րդ հերթական համար, Համբարձում Պողոսի Շուշանյանի 130-րդ հերթական համար, Արամ Մեխակի Խաչատրյանի 131-րդ հերթական համար, Ազատուհի Հենզելի Մկրտչյանի 133-րդ հերթական համար, Տարոն Սիրակի Վարազդատյանի 133-րդ հերթական համար, Ռոլանդ Ռուբիկի Հայրապետյանի 134-րդ հերթական համար, Իդա Իվանի Իվանովայի 135-րդ հերթական համար, Արման Վահագնի Դերմոյանի 136-րդ հերթական համար, Վահան Մեհրանի Մկրտումյանի 137-րդ հերթական համար, ներողություն Վահան Սեյրանի Մկրտումյանի 137-րդ հերթական համար, Նաիրա Հենդրուշի Ղազարյանի 138-րդ հերթական համար, Վարդգես Վարուժանի Նազարյանի 139-րդ հերթական համար, Հրայր Սիրոժայի Ասլանյանի 140-րդ հերթական համար, Կայանե Արշավիրի Բարտուգիմոսյանի 141-րդ հերթական համար, Հայկ Պարքևի Հովհաննիսյանի 142-րդ հերթական համար, Արսեն Գրիգորի Ղարիբյանի 143-րդ հերթական համար, Արփինե Ռոբերտի Չիչակյանի 144-րդ հերթական համար, Աստղիկ Սուրիկի Ավոյանի 145-րդ հերթական համար,
Էդգար Էդուարդի Սևոյանի 146-րդ հերթական համար, Աշոտ Գարեգինի Մխիթարյանի 147-րդ հերթական համար, Նելի Ռաֆիկի Վարդանյանի 148-րդ հերթական համար, Դավիթ Համլետի Դիլբարյանի 149-րդ հերթական համար, Նելսոն Աղասու Ստեփանյանի 150-րդ հերթական համար, Հռիփսիմե Էմիլի Օսիպյանի 151-րդ հերթական համար, Արտյոմ Կլիմենտի Մաթևոսյանի 152-րդ հերթական համար, Սրբուհի Արշավիրի Ներսիսյանի 153-րդ հերթական համար, Վահագն Սասունի Դիլբարյանի 154-րդ հերթական համար, Կարապետ Գրիգորի Մարտիրոսյանի 155-րդ հերթական համար, Գոհար Արմենի Սահակյանի 156-րդ հերթական համար, Ռուդիկ Ռուբիկի Ավդալյանի 157-րդ հերթական համար, Սամվել Պողոսի Եղիկյանի 158-րդ հերթական համար, Աննա Ալբերտի Միրզոյանի 159-րդ հերթական համար, Մարտուր Սամվելի Փանոսյանի 160-րդ հերթական համար, Հրաչյա Պարքևի Սարգսյանի 161-րդ հերթական համար, Էլմիրա Ռոբերտի Գալստյանի 162-րդ հերթական համար, Արմեն Հովանեսի Դագիրմաչյանի 163-րդ հերթական համար, Էդուարդ Ավետիսի Զարանցյանի 164-րդ հերթական համար, Ասիա Գեղամի Գրիգորյանի 165-րդ հերթական համար, Կարեն Մնացականի Սարդարյանի 166-րդ հերթական համար, Նորայր Ֆելիքսի Սերոփյանի 167-րդ հերթական համար, Լուսինե Լևիկի Ավակյանի 168-րդ հերթական համար, Արթուր Բագրատի Այվազյանի 169-րդ հերթական համար, Լեոնիդ Աշոտի Դանիելյանի 170-րդ հերթական համար, Արմինե Մարտինի Վաղրամյանի 171-րդ հերթական համար, Տարոն Յուրիկի Խաչատրյանի 172-րդ հերթական համար, Գագիկ Սուրենի Այվազյանի 173-րդ հերթական համար, Ալվինա Արթուրի Համբարձումյանի 174-րդ հերթական համար, Գուրգեն Ռաջիսլավի Թորոսյանի 175-րդ հերթական համար, Արթուր Գասպարի Չիլինգարյանի 176-րդ հերթական համար, Զարուհի Աշոտի Արշակյանի 177-րդ հերթական համար, Լևոն Աշոտի Գասպարյանի 178-րդ հերթական համար, Հովհաննես Թալիշի Հովանեսյանի 179-րդ հերթական համար, Սոնա Տիգրանի Կարագյոզյանի 180-րդ հերթական համար, Հրաչի Կարամայեսի Հակոբյանյանի 181-րդ հերթական համար, Գարիկ Գագիկի Սահակյանի 182-րդ հերթական համար, Աստղիկ Հրաչյայի Ավետիսյանի 183-րդ հերթական համար, Արթուր Սամվելի Գրիգորյանի 144-րդ հերթական համար, Աշոտ Արտյոշի Մկրտչյանի 175-րդ հերթական համար, Աննա Սեդրակի Թովմասյանի 186-րդ հերթական համար, Կարեն Աշոտի Գասպարյանի 187-րդ հերթական համար, Սոնա Հրաչիկի Սարդարյանի 178-րդ հերթական համար, Դավիթ Միքայելի Սրապիոնյանի 179-րդ հերթական համար, Արուս Արտակի Աբրահամյանի 190-րդ հերթական համար, Համլետ Լաերթի Ղազարյանի 191-րդ հերթական համար, Ջուլիետա Արմենակի Մուրադյանի 192-րդ հերթական համար, Հասմիկ Լևոնի Ասատրյանի 193-րդ հերթական համար, Վազգեն Գագիկի Հովանեսյանի 197-րդ հերթական համար, Լեանա Բորիկի Ստեփանյանի 198-րդ հերթական համար, Էլմիրա Նորիկի Եղյանի 199-րդ հերթական համար, այս բոլոր անձանց գրանցումները։ Սույն որ ներողություն, շնորհակալ եմ, քիչ ուշ եթե կարելի է։ Սույն որոշումն ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելուց հետո։ Կարող ենք առաջարկել, որ դուք ինքներդ ընթերցեք նախագիծը, եթե լավ չեք չի տպավորվել, կարող տրամադրեք։ Եվ երկրորդ կետով սույն որոշումն ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելու պարից Հանրային հանձնաժողով ուզում եմ ավելացնել, որ բոլոր դիմումները նոտարական կարգով վավերացված են, երրորդյա ժամկետը պահպանված է բոլոր 106 դիմումների։ 106 դիմում, բայց մենք ես եւս մեկ դիմում ունենք, որ հետո հետ էր վերցրել, այսինքն 106-ի մեջ դա ներառված չէ։ Ներառված չէ, 106-ի մեջ ներառված չէ, ամսի սույն թվականի հուլիսի 6-ին ներողություն 26 թվականի հունիսի 24-ին տվյալ ինքնաբացարկների դիմումների հետ կապված Ուժեղ Հայաստան Կուսակցությունների Դաշինքի տեխնատների ցուցակից քաղաքացի, որը որ զբաղեցնում էր 194-րդ
Հիշու ոնց որ հա տողը ցուցակում ինքնաբացարկի մասին դիմում էր ներկայացրել կրկին նոտարական վավերացումով, սակայն հունիսի 24-ին արդեն սույն թվականի նա դիմում է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով, որի համաձայն ցանկանում է հետ վերցնել իր ինքնաբացարկի դիմումը, եւ քանի որ բավարարվել ենք քաղաքացու ներկայացրած դիմում, այդ իսկ պատճառով իմ ընթերցած ինքնաբացարկի ներկայացրած պատգամավորի տեխնացուների գրանցում ուժը կորցրած ճանաչելու մասին որոշման նախագծի մեջ ներկայացված տեխնացուների անունների մեջ իր անուն ազգանունը չկա։ Սա ուղղակի արձանագրման համար։ Արձանագրման համար նաև որ ինքը դիմում ներկայացրել է irrequest համակարգով, այսինքն նույնականացրել է ինքը, այսինքն եթե մի դեպքում նոտարական կարգով ավերացած ինքնաբացարկի դիմում ա եղել, այս դեպքում ինքը irrequest համակարգով նույնականացրել է եւ խնդրել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որ իր ինքնաբացարկի մասին դիմումը թողնի առանց քննության։ Այդ իսկ պատճառով այս նախագծում ներառված չի, ինչպես ներկայացրեց Տիկին Գրիգորյանը։ Հարգելի գործընկերներ, Տիկին Գրիգորյանն հարցեր կան, դիտողություններ, առաջարկներ ելույթներ չկան, ոչ ոք չի ցանկանում նախագծին ևս մեկ անգամ ծանոթանալ։ Եթե այդպես է իրավիճակը, հարգելի գործընկերներ, Տիկին Գրիգորյանի կողմից ներկայացած որոշման նախագիծը, որը Տիկին Գրիգորյանը համբերատար ընթերցեց, ներկայացնում ենք քվեարկության, ովքեր են կողմ որոշման ընդունմանը։ Կողմ 7 որոշումը ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստը ավարտեց, բայց մինչև նիստը ավարտված հայտարարել ցանկանում եմ ուղղակի իրազեկման կարգով մեր քաղաքացիներն տեղեկացնել, ըստ էության մենք այս երկուշաբթի օրը արդեն բոլոր 3 խմբակցություններին, այսինքն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին եւ Հայաստան կուսակցությունների դաշինքին, բոլոր 3 կուսակցությունների լիազոր ներկայացուցիչներին տեղեկացրել ենք, որ մինչև հուլիսի 20-ը իրենք կարող են ներկայացնել ինքնաբացարկի դիմումն, այսինքն իրենց ցուցակներում, այսինքն դա այն քաղաքական ուժերն են, ովքեր որ անցողիկ հաղթահարել են եւ խորհրդանում ունենալու են խմբակցություններ։ Եվ նաեւ տեղեկացրել ենք, որ լիազոր ներկայացուցիչներին, որ ըստ հուլիսի 21-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ կգումարի եւ այդ պայդրությամբ արդեն ըստ ինքնաբացարկների կհաստատի արձանագրությամբ ապագա 9-րդ գումարը խորհրդանի առաջի կազմը։ Սա ուղղակի նաեւ իրազեկման կարգով, որովհետեւ մեր քաղաքացիները եւս տեղյակ են այս մասին։ Այս քարով նիստը հայտարարում փակված